Merci beaucoup, Monsieur le Ministre. Mon cher Suan, merci pour cet accueil depuis hier soir au terme d'une semaine Եվ մենք երկար տարիներ սկսած դիմադրությունների ժամանակաշրջանից մենք անցել ենք շատ երկար ճանապարհ, բարեկամության ճանապարհ ենք անցել, դուք արդեն ասացիք Հայաստան ձեր այցելությունների մասին Ֆրանսիա և խոսեցիք այն ռեֆորմների մասին, որոնք այսօր գոյություն ունեն Հայաստանի պաշտպանության բանակում. Եվ մեկ տարի առաջ մենք պաշտպանության վերաբերյալ մեր որոշումները ընդունեցինք և ես կարծում եմ, որ մենք գնալով զարգացնելու ենք այդ հարաբերությունները, ես մենակ չեմ եղել Հայաստան, այստեղ կան նաև իմ ամբողջ պատվիրակությունը, որը կազմված է պատգամավորներից, ազգային ժողովի, սենատի և նաև Եվրոպայի պատգամավորներից, որոնք ևս մեկ անգամ նշում են այն կառավարությունը, որը տրվում է Հայաստանին, և այստեղ մենք ունենք նաև մեր պատվիրակության մեջ նաև մարդիկ, որոնք մտավորականությունը, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ և արդյունաբերողներ, որոնք իրենցից ներկայացնում են Ֆրանսիայում ռազմական արդյունաբերության հիմքը. Եվս մի քանի գուցե բառ ասեմ այն ուղղորդման մասին, որը այս ծրագիրը կունենա. Ձեր ուժերի զարգացման տեսակետից կարևոր կոմպոնենտ է նաև վերապատրաստումը և այդ վերաբերյալ ստորագրումը մենք տեսանք. Լյուտենանտ գնդապետ և այլ անձինք այստեղ ներկայացնում և 5 երիտասարդ կադետներ, նրանք ուրեմն կադետները կկարողանան հատուկ մեր ռազմական դպրոցներում իրենց ուսումը շարունակել, որովհետև վերապատրաստում պետք է ուղղորդի այն բոլոր ծրագրերը և գործողությունները, որոնք մենք իրականացնելու ենք այստեղ, և կլինեն սպայեր, ենթասպայեր, որոնք վերապատրաստվեն, և Սամեքսեն և Ռոշֆորի ռազմական դպրոցները ձեր դրամատրության տակ են, որպեսզի կրթենք ենթասպայական անձնակազմը, նաև արդեն կա ուղորդման ծրագիր, այն է խորհրդատու, որը միշտ գտնվի Հայաստանում, որը կլինի ռազմական խորհրդատու, որը և պետք է նաև ուղորդենք օդային պաշտպանության, ուրեմն այդ բոլոր ծրագրերը, ի օգուտ այն բարեփոխումների, որոնք դուք արդեն անցեկացնում, և այստեղ մենք շատ առակ հանձ կառնենք սկսելու այս տարվանից արդեն, 24 թվականից արդեն այդ վերապատրաստման բոլոր գործընթացները։ Ձեր Փարիզ այցելության ժամանակ դուք արդեն ստորագրեցիք առաջին վաճառված, այսինքն վաճառքի նյութ հանդիսատող այդ տեսականին, այն հեռադիտակները գիշերային տեսողության, երեկոյան դուք արդեն առաջին գլխաքանակը ստացաք, և բաստյոն ուրեմն մեքենանների նույնպես խմբականակը կլինի, ես շատ չխորանամ, թե ինչ սարկավորումներ են գալու, բայց բոլորն էլ պաշտպանական նշանակության սարկավորումներ են, որովհետև առաջնահերթ է այս տարածաշրջանում և բնակչության և սահմանների պաշտպանությունը,
եւ դա առաջնային է եւ որևէ մեկ չի կարող քննադատվել Հայաստանի բանակին իր պաշտպանության ունակությունները բարձրացնելու ուժեղացնելու համար եւ այդ ջանքերը ձեզ քուլ տան ավելի լավագույնս պաշտպանվել ձեր սահմանների շրջանակներում Եվ հոբերի մասին նույնպես ասեմ, կարճ, միջին և այլ ուրեմն երկարության այդ հրթիռների մասին, եթե հարկը լինի և Հայաստանը կարիք ունենա դրա, ուրեմն այդ հրթերները նույնպես կդրվեն ձեր տրամադրության ներքո։ Եվ դա է լինել հավատարիմ և վստահելի պարտներ համագործակից, երբ որ խոսքը գնում է տվյալ պետության սուվերենության մասին։